առաջին ռիսկը, որը մի կողմ դնելով բոլոր աշխարհաքաղաքական ռիսկերը, առաջին ռիսկը, որը ես ունեմ, այն է, որ Ադրբեջանը թրիփի մեջ հայ գնալու։ Ես կարծում եմ, մենք բոլորս հաշտ չենք այդ մտքի, որ անկախ այն բոլոր վտանգներից, որոնք առկա են այս ծրագրում, անկախ նրանից, որ ապաշրջափակում չի ապահովում եւ այլն եւ այլն եւ այլն, բայց փաստացի թրիփի կառուցման մեջ, թրիփի սեփականության մեջ ադրբեջանական տոլարները հայ են ունենալու։ Ես դրա հետ հաշտ չեմ։ Այլ իշխանության պարագայում հնարավոր է, օրինակ, խմբագրել, սրբագրել այդպիսի տեքստեր։ Բանակցել հնարավոր է միշտ, ոչ մեկ չի կարող ասել, որ այս կամ այն, մանավանդ նախաստորագրած փաստաթուղթը վերջնական է։ Այնտեղ պիտի ավելանան անվտանգության երաշխիքներ, շոշափելի, այլ ոչ թե պարզապես ԱՄՆ նախագահի վկայություն, ինչպես նշված է փաստաթղթի մեջ։ Եվ շատ ու շատ այլ կետեր անհրաժեշտ են վերաբանակցության։ Դա այո հնարավոր է, ես դրա շատ երկար բացատրություն կարող եմ տալ, հիմա դրա ժամանակը չի, դա կլինի այն ժամանակ, երբ Հայաստանի Հանրապետության ղեկավարները լինելու են այս պայմանությամբ դա այդպես չի։ Բոլոր պարագաներում հուշագրերի ստորագրումը պետք է արդյոք ստանա նաև ազգային ժողովում միսուարյուն, թե հենց այսպես ոնց որոշել են շրջանցելով թերևս։ Մինչև այս ստորագրված, նախաստորագրված փաստաթուղթը և հունվարինը չի ենթադրվում վավերացում։ Վերջնարդյունքում այս փաստաթուղթը իհարկե ենթադրում է և ոչ սովորական։ Մի խոսքով, այն ամբողջ ընթացակարգը, որը պետք է անցնի։ Ես շնորհակալ եմ։